Աշակերտների, ուսանողների, ծնողների եւ ուսուցիչների համար գալիք ուսումնական տարին ամենևին էլ հերթականներից չէ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հրապարակել է կորոնավիրուսային հիվանդության պայմաններում հանրակրթական ուսումնական հաստատություններում գործունեության կազմակերպման ուղեցույց։ Ըստ այդմ, հանրակրթական ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը հանրակրթության բոլոր մակարդակներում տարական, միջին եւ ավագ մեկտարկում է 2020 թվականի սեպտեմբերի 15-ից առկա ուսուցմամբ։ Իսկ առաջին դասարանցիները դպրոց են հաճախում սեպտեմբերի 14-ին 1+ ուղեկցությամբ։ Դպրոցներն են ապահովելու դիմակներ, ձերքերի մշակման մաշկային հականեխիչներ, ախտահանիչ միջոցներ, անձեռոցիկներ առնվազն 1 շաբաթվա պահուստով։ Բացառվում է դպրոցի անձնակազմի մուտքը հաստատություն առանց դիմակի։ Բացի այդ, դպրոցում գտնվելու ողջ ժամանակահատվածում անձնակազմի անդամները պարտադիր դիմակ են կրում։ Դասարաններում սովորողների առավելագույն թույլատրելի թիվը 20-ն է։ Դասարանները բաժանվում են խմբերի ելնելով 1.5 մետր սոցիալական հեռավորություն ապահովելու հնարավորություններից հետևյալ սկզբունքներով։ 20 ավել սովորող ունեցող դասարանը բաժանվում է երկու խմբի։ Մինչև 20 սովորող ունեցող դասարանի կամ խմբի համար ուսումնական գործընթացը կազմակերպվում է նվազագույնը 54 քառակուսի մետր մակերես ունեցող դասասենյակներում կամ այդ նպատակով կահավորված դահլիճներում, միջանցքներում եւ բացօթյա տարածքներում։ Մինչև 10 սովորող ունեցող դասարանի կամ խմբի համար ուսումնական գործընթացը կազմակերպվում է նվազագույնը 42 քառակուսի մետր մակերես ունեցող դասասենյակներում կամ այդ նպատակով կահավորված դահլիճներում, միջանցքներում եւ բացօթյա տարածքներում։ Սովորողները դասին մասնակցում են տեղից, գրատախտակի մոտ կանչելն արգելվում է։ Ոչ պետական կրթական հաստատությունները կարող են կիրառել դասարանների կոմպլեկտավորման եւ կահավորման այլ սցենարներ՝ պահպանելով հակահամաճարակային ընդհանուր կանոնները։ Դպրոցներում սահմանվում է 6-օրյա աշխատանքային ռեժիմ, դպրոցում գտնվելու ժամանակահատվածը հնարավորինս սահմանափակելու նպատակով։ Դպրոցում սովորողները պարտադիր կրում են դիմակներ, դրանք փոխելով 4 ժամը 1 եւ ըստ անհրաժեշտության։ Դասամիջոցների ընթացքում սովորողները չեն լքում դասասենյակը։ Դասասենյակից դուրս գալու դեպքերը կանոնակարգվում են ըստ անհրաժեշտության ուսուցչի հսկողությամբ։ Դպրոցներում բուֆետների եւ ճաշարանների աշխատանքն արգելվում է։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը կարծում է, որ արժեր դպրոցները բացել հենց սեպտեմբերի 1-ից, բայց նախ կրծեր դպրոցը։ Իզուր ենք սպասում մինչեւ 15-ը։ Դա նաեւ դպրոցային հնարավորություն կտար մի քիչ հասկանալ, ասենք առաջինի չորրորդները կան, մի քիչ փորձ ձեռք կբերեին, ինչ խնդիրներ են առաջանում, հա։ Այդ չգիտեմ, ջերմաչափում պետք է անեն մուտքերը, գուցե ավելացվեն, ինչքան է տևում այդ պրոցեսը, ինչ որ բան, հետո նոր գային մյուս դասարանները։ Ես այդ տարբերակով կգնայի ավելի աստիճանական բացել, մեկին, մեկից չորրորդ դասարաններ, հետո 15-ից գային մյուսները։ Նոր նորմերի մասին հայտարարումից հետո ծնողների, աշակերտների եւ ուսուցիչների շրջանում արդեն իսկ բողոքի ալիք է բարձրացել։ Կա արդեն մի խնդիր, հանրության մի հատվածը պլանավորում է երեխային դպրոց չտանել ուղղակի։ Տարբեր պատճառներով։ Մի մասը աշխատում են եւ չեն պատկերացնում ոնց են անընդհատ գնալու գալու օրվա մեջ։ Հատկապես հենց պատկերացեք, մարդ մի քանի երեխա ունի եւ մեկը մի հերթագնում, մեկը մյուս հերթագնում, դա ինչ որ յուրահատուկ բան է առաջացնում առանց երկար օրերի process-ի, հա։ Ու սա էլ պետք է հաշվի առնել, որ հանրության մեջ դժգոհությունը կարող է բերի նրան, ուղղակի որ դպրոցների երեխաների քանակը ընկնի։ Իսկ մեր մոտ լուծում չկա, տնային կրթությունը փաստացի օրենքով հաստատված չէ, մի երևույթ չի։ Այս օրերին ամենաշատ քննարկվող թեմաներից մեկն այն է, թե ինչպես են աշակերտները դասերին նստելու դիմակներով։ Ֆակտրեմը դպրոցականների շրջանում փոքրիկ հարցում իրականացրած պարզելու՝ պատրաստ են արդյոք դասերի ժամանակ անընդմեջ լինել դիմակով։ Ավելի լավ է դիմակով գնանք դպրոց, քան թե հեռավար ուսուցման կողմ լինենք, որը որ այդքան էլ զարգացած չի, էլի դժվար է շատ։ Ես մտածում եմ, այդքան ուսմանը չխանգարի, դժվարություն չառաջացնի, բայց դասի ժամանակ որ մանավանդ է շոքին, սենց դիմակներով նստել, այդ կարող խանգարի։ Ուսմանը չէ, չեմ մտածում, որ կխանգարի։ 5 ժամ դասապրոցեսի ժամանակ իմ կարծիքով հնարավոր չի դնել, որովհետև շատ դժվար կլինի շնչելը ընդհանրապես դասին նորմալ մասնակցելը, բայց ընդմիջումներով հնարավոր է իմ կարծիքով։ Մենք դնում ենք մեր առողջության համար, շոքը լինի, բանի անհարմար է լինի, դա կապ չունի։ Ընդհանրապես ինձ թվում է ճիշտ է դիմակները կրելը, բայց մի կողմից էլ մի տեսակ շատ անհարմար է։ Եթե ասում են, ուրեմն պիտի հակնենք։ Մարիամ Մաճկալյանը դպրոցական դուստր ունի եւ չի պատկերացնում, ինչպես են դպրոցականները հարմարվելու դիմակ դնելու հետ կապված նոր կանոնին։ Տարական դասարաններում շատ դժվար է երեխաների
կարգ ու կանոնը ապահովել, այն դեպքում, երբ որ կան տարբեր ընտանիքներից հաճախող հավալիքներ եւ աղջիկներ եւ տղաներ։ Այս դեպքում կան նաեւ խնդիր ունեցող երեխաներ, կան գիպերակտիվ երեխաներ, կան հանդարտ, կան, չգիտեմ, ամեն տեսակի երեխաներ լինում են, ու այս դեպքում կարծում եմ, որ ես մեծ լինելով ինձ համար դիմակրելը շատ դժվար է, ու կարծում եմ, որ ավելի դժվար է լինելու նաեւ բալիկների համար 5 ժամ անընդմեջ կրել դիմակը։ Ես կողում եմ, որ դպրոցները բացվեն, բայց եթե լինելու է ուղակի բացեն, նորից հերթական անգամ փակեն, ես դեմ եմ դրան։ Բժիշկ համաճարակաբան Էդուարդ Հովանիսյանի խոսքով դիմակի երկարատև կրումը հանգեցնում է թթվածնային քաղցի, որն իր հերթին առաջ է բերում ուշադրության կենտրոնացման թուլացում եւ հոգնածություն։ Նա նաեւ նշում է, դիմակ դնելու պարտադրանքը մի շարք հարցերի տեղիք է տալիս։ Նախ, արդյոք որևէ փորձ կատարվել է պարզելու համար, թե որքան ժամանակ են երեխաները դիմանում դիմակով դասաprocess-ի անցկացմանը։ Երկրորդ, չէ՞ որ դրական արդյունք տալիս է ոչ թե պարզապես դիմակի կրումը, այլ դրա արդյունավետ կիրառումը։ Բժիշկը նկատում է, Հայաստանում մանկական դիմակների հսկայական պաշար պետք է ստեղծված լիներ, դա սակայն չի արվել։ Հասարակ հաշվարկը ցույց է տալի, որ ունենալով 300 000 աշակերտներ, մոտավորապես ամենաքիչը կեսը իրանցից պահանջում են ու քիչ ավելի փոքր չափսի դիմակներ, եւ գոնը 2 դիմակ օրեկան, եթե մենք հաշվում ենք 2-3 ժամը մեկ պետք է փոխվի, ապա 1 դիմակը միանշանակ հերիք չէ, 2 դիմակ է պետք օրեկան, ստացվում է, որ մոտավորապես 5-7-8 միլիոն ամսական դիմակ է պահանջվում, որպեսզի մենք երեխաներին ապահովենք արդյունավետ, համեմատաբար արդյունավետ դիմակներով, որոնք որ ճիշտ չափսի են, մեծ չեն եւ նորմալ պաշտպանում են։ Ֆակտրեմը թեմայի շուրջ զրուցեց կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հանրակրթության վարչության փորձագետ Արտաշես Թորոսյանի հետ։ Նա անդրադարձավ դասի ընթացքում դիմակի կրման անհրաժեշտությանը։ Պահանջը ներկայացնում ենք այն աշակերտներին, այլ մեզ բոլորիս, մենք արտաշանաց կատարում ենք, որպեսզի համաճարակը ավելի մեծ թափ հանգարտ չստանա։ Բուրըն քննարկումների առիթ տվեց նաև հնգորյա ռեժիմից 6-օրյայի անցնելու հարցը։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը դա արդյունավետ միջոց չի համարում։ Նա հիշեցնում է, Գերմանիան անցել է աշխատանքային 4-օրյա ռեժիմի, որպեսզի մարդիկ 1 օրով շատ մնան տանը, 1 օրով քիչ օգտվեն հարային տրանսպորտից եւ նվազեցնեն վարակի ռիսկը։ Եթե ասենք 10-ը կրճատվի եւ դառնա 20-25 րոպե, հա, այդ դեպքում հարց է առաջանում, թե որնա ավելի լավ, դիմակով 20-25 րոպեանոց դասը, թե 45 րոպեանոց հեռավար դասը, որովհետև որքան էլ այո հեռավարը մեծ պրոբլեմներ ունի, այն ամենայնիվ ռիսկերի առումով ինքը լավ մոտեցում է, սա նույնպես խնդիր է եւ պետք է հասկանալ։ Դասամիջոցների հետ կապված ես կարդացի, որ դասամիջոցներին երեխաները չպետք է դուրս գան դասարաններից, եւ պետք է մնան դասարանում, որպիսի կուտակումներ, մեծ խմբերով շփումներ չլինեն։ Սա նույնպես խնդիր է, որովհետեւ երեխաների մի քանի ժամ փակ պահել տարածքում դիմակներով, հա, սա նրանց բավական ագրեսիվ է դարձնելու, հատկապես սեպտեմբերին, հոկտեմբերին, երբ նաեւ շոկ է լինելու այդ դասարանում, հա, արևը դասանի ներսում եւ երեխաները ամեն դեպքում ուզելու են։ Ծնողներից շատերը եւս չեն պատկերացնում, թե ինչպես է կազմակերպվելու 6-օրյա ռեժիմով դասաprocess-ը։ Փոքր դպրոցներում կարծում եմ 5-օրյա ռեժիմով սահմանելը ճիշտ է, իսկ մեծ թվականակ ունեցող աշակերտների համար պետք է միգուցե որոշ դասացուցակային դասեր կազմակերպեն հեռահար, եւ հեռավար կարգով եւ անմիջական դասաprocess-ի ձևով։ Միատար հնարավոր չէ կազմակերպել, եւ 6-օրյայի փոխարեն ես անձամբ կարաչարկեի, որ շաբաթվա 1-2 օրը հեռավար կազմակերպվի։ Ինչու՞ չէ, այդ փորձը մենք ունենք։ Բժիշկ Էդուարդ Հովանիսյանի համոզմամբ հնգորյա ռեժիմից 6-օրյայի անցումը ճիշտ հակառակ էֆեկտն է ունենալու, մեծանալու է վարակվելու ռիսկը։ Ստե իմ կարծիքով ավելի քիչ ռիսկայինություն կա, եթե մենք այդ 5 օրերի ընթացքում մի ժամ ավելացնենք իրանց իրար հետ շփումը, որովհետև ռեալ մեծ տարբերություն չկա, դու նույն մարդու հետ նույն ձևի շփումը իրականացնում ես 4 ժամ թե 5 ժամ, այդտեղ արդեն ասենք ռիսկը արդեն կա, եւ ինչքանով ենք ավելանում դա մեծ հարց է, որովհետև եթե ինքը վարակիչ էր, ինքը արդեն կվարակեր, բայց մի օր ավել է, ինքը բավականին մեծ արդեն վտանգ է, որովհետև արդեն հիվանդությունը հասցնում է զարգանալ։
եւ հաջորդ օրին կարթեմ, եթե այսօր ինքը դեռ վարակիչ չէ, հաջորդ օրին կարող է վարակիչ լինել եւ դրա համար ոնց որ շապ 1 օր ավել է, դա 5 օրանոց դարձնում 6 օրանոց 20%-ով ավելացնում ենք ոնց որ ռիսկը։ Նախարարության ներկայացուցիչը 6-օրյա ուսուցման անցումը հետեւյալ կերպ է հիմնավորում։ 6-օրյա փոխելու դեպքում փոխանակը պակասում են դասերի թիվը ընթացքում։ Շատ կարևոր անգամանք, բացի դրանից համայն ուսուցում կազմակերպելու ժամանակ, երբ որ դասարանները բաժանում են խմբերի եւ գալիս են շաբաթվա մեջ 3 օր, ապա 6-օրյայում դա հնարավոր է կազմակերպել, իսկ 5-օրյայի դեպքում հնարավոր չի։ Մենք պետք է նաեւ այդ առանձնատությունները հաշվի առնենք։ Ինչ վերաբերում է հերթափոխերին, դրանց պարագայում բժշկի կարծիքով ուսուցիչը կրկնակի է աշխատելու։ Գերհոգնածության հետևանքով թուլանալու է նրա իմունային համակարգը եւ մեծանալու է վարակվելու ռիսկը։ Ի դեպ, կրթության փորձագետը հիշեցնում է. մեր ուսուցիչների 10%-ը 65 տարեկանից բարձր է, ուստի հարկավոր է նվազագույնի հասցնել շփումը ուսուցիչների միջև։ Այս մասով նախարարությունից պարզաբանում են. կորոնավիրուսային հիվանդության ծանր ընթացքով զարգացման բարձր ռիսկային խմբի ներառյալ 65 եւ բարձր տարիքի ուսուցիչները անկախ առողջական վիճակից կարող են ընտրել աշխատանքի ներկայանալ հատուկ պաշտպանիչ միջոցների կիրառությամբ, որոնք տրամադրվում են նախարարության կողմից, կամ աշխատանքն իրականացնել հեռավար եղանակով, եթե առկա են դրա համար անհրաժեշտ պայմանները կամ չներկայանալ աշխատանքի։ 31,000 ուսուցիչ ունենք, չհաշված տնօրեններ, փոխտնօրեններ, որոնք նույնպես դասավանդում են։ Իրանցից 3,000-ը 65-ից բարձր է։ Գումարած նաև նրան, որ ցավոք սրտի այո ուսուցչի աշխատանքը առողջության համար այդքան էլ լավ չի եւ ունենք նաեւ այո խնդիրներով ուսուցիչներ։ Դրա համար իսկապես ուսուցիչներին պաշտպանելը խնդիր է եւ նաեւ ուսուցիչների համար էլ դժվար է լինելու դիմակով դաս վարել, հա, որտեւ գոնե աշակերտների դեպքում նրանք նստած են լինելու եւ շատ քիչ են խոսելու, ուսուցչի դեպքում ինքը եւ պետքա տեղաշարժվի, այսինքն քայլի, մոտենա գրատախտակին, գա եւ պետք է ավելի շատ խոսի։ Կարծում եմ, որ այո, սեպտեմբեր, հոկտեմբերին նաեւ շոքը այդ իմաստով մի քիչ դժվարացնելու։ Համաճարակաբանը եւս պնդում է, պետք է մեծ ուշադրություն դարձնել հատկապես ուսուցիչների առողջությանը։ Իմ կարծիքով այնտեղ ավելի մեծ վտանգ կա, որ հենց ուսուցիչները իրարից կվարակեն, իրար կվարակեն մեծահասակները մեծահասակներին։ Եվ այդ պարագայում ես ավելի շատ ուշադրություն կդարձնեի այդ ուսուցչանոցներում, որ իրանք ասենք, այդ ուսուցչանոց գաղափարը երևի այս համաճարակի ժամանակ պետք էր փակել, այդպես ասած, դրանից չօգտվել, ուսուցիչների իրար հետ ավելի քիչ շփվեին, այդ ազատ ժամերին ենթադրենք իրար հետ սուրճ խմեն եւ այլը, որ այդ ժամանակ հնարավոր է ավելի շատ վարակումները, ավելի սերտ շփման ժամանակ մեծահասակների իրար հետ, եւ այդտեղ իհարկե ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնել։ Սերոբ Խաչատրյանը, անդրադառնալով հերթափոխերի անցկացման, ընդգծեց. շուրջ 75 դպրոց ունենք, որոնք մինչ օրս աշխատել են երկու հերթով։ Այս նոր նորմերի սահմանումից հետո դրանք ինչ ռեժիմով են աշխատելու, արդյոք հնարավոր է անցնել քառահերթ կամ հնգահերթ ռեժիմի։ Նախարարության ներկայացուցիչ Արտաշես Թորոսյանը նշում է, իրենք այդ հնարավորությունը տվել են հիմնականում մասնավոր դպրոցներին, որոնք ունեն համապատասխան միջոցներ եւ կարող են կազմակերպել ուսումը երկու հերթով։ Դա լուրջ ֆինանսական ներդրում է պահանջում, եւ եթե մասնավոր դպրոցները կամ հանրակրթականը ունի միջոցներ, ապա կարող է իր միջոցների հաշվին կարգում այդպես էլ գրված է։ Մեր առաջարկած տարբերակը բացարձակ լրացուցիչ միջոց չի պահանջում, երբ որ դասարանները բաժանում են խմբի եւ գալիս են շաբաթական 3 օրով։ Այդ դեպքում արդեն ընդհանրապես ուսուցչի ծառայողացությունը չի ավելանում, ծրագիրն էլ հիմնականում կատարվում է։ Սերոբ Խաչատրյանը առաջ է քաշում մարզային դպրոցների անմխիթար վիճակում գտնվելու հարցը, ինչպես են այս հաստատություններում հետևելու հակահամաճարակային կանոններին։ Մենք ունենք դպրոցներ, որտեղ ջուր չկա, զուգարան չկա, տաք ջրի հետ կապված շատ քչերը ունեն տաք ջուր, ջրի այդ ծորակները դիպչելով են բացվում, հա, ասենք օրինակ, եթե հեռավար լիներ դա սենսորային, դա էլ բավական ռիսկ էր, երեխան ձեռքը դնես, ջուրը գար։ Այս իմաստով էլ, այո, մեր դպրոցների շենքերը, ենթակառուցվածքները հիգիենիկ առումով բավական վատ վիճակում են, եւ այստեղ էլ իհարկե նորից
դա կարող է որոշ առումով ռիսկերը մեծացնել։ Արտաշես Թորոսյանը համաձայնում է, մարզային դպրոցների խնդիրը լուրջ է։ Նրա խոսքով, եթե դպրոցում օրինակ հոսող ջուր չլինի, դպրոցը կապահովի համապատասխան տարաներով, որպեսզի հնարավոր լինի պահպանել կանոնները։ Բուրըն քննարկումների առիթ տվեց նաև այն հանգամանքը, որ դասամիջոցների ընթացքում սովորողները չեն կարող լքել դասասենյակը։ Այս կապակցությամբ պարոն Թորոսյանը նկատում է. Դասամիջոցների տևողությունը սահմանափակվում է 5 րոպեով, իրենք դասամիջոց անելու են։ Հիմա մեզ անդադար հարցեր են գալիս, որ դասամիջոց չի լինելու, դասամիջոց լինելու է։ Ուղղակի դասամիջոցը կազմակերպվում է նույն դասարանում, որտեղ իրենք դասն են անցկացնում, որպեսզի աշակերտները միջանցքում խուսափեն այդ ուրեմն սոցիալական հեռավորության պահպանելու անհնարինությունից, եթե դուք սեկան աշակերտները միջանց, դուք պատկերացնում եք, որ այդ կանոնը պահպանել կուրսականին դառնա անհնար, դրա համար դասամիջոցը կատարվում է դասարանում, պարտադիր չի նստած տրենինգ, կարող է կազմակերպել նաև որոշակի վարժությունների կատարում, որ երեխի կանթատ նստած չմնան, այլ որոշակի, բացի դրանից կարող են իրենց հետ բերած ցնունդ ընդունել երեխաները իրենց դասարանում, իրենց նստած տեղանում։ Բժիշկ Էդուարդ Հովանիսյանը նկատում է, ուղեցույցեր մշակելուց առաջ հարկավոր է ստեղծել հանձնաժողովներ, որտեղ ներառված կլինեն մասնագետներ։ Չեն ստեղծում ընդհանրապես հանձնաժողովներ, ինչպես ինչեր են ստեղծում աշխատանքային խմբեր, որպեսզի մարդիկ վերլուծեն դա, հասկանան, որն է նվազագույն վնասակարություն կրող բանը։ Եթե մենք չենք կարող նա անել, չենք կարող նա անել, ապա միգուցե եւ ուղղակի ոչ մի բան չանելը տալու է ավելի քիչ վնաս, քան թե այս բոլոր մեր ջանքերը, որովհետեւ ամեն դեպքում է սահմանափակումները իրանք առաջացնելու են որոշակի խնդիրներ։ Նույն երեխաների համար, ծնողների համար, ուսուցիչների համար, արդյոք այդ խնդիրները իրանք ավելի փոքր են լինելու, քան թե եթե մենք ուղղակի ուսումնական պրոցեսի չխառնվենք, միայն պաշտպանենք օրինակ մեծահասակներին ուսուցիչներին։ Նախարարությունից հավելեցին, ուղեցույցում նշված կանոնները ելնելով համավարակի տարածման ծավալներից և տեմպերից կարող են փոխվել։ Գերատեսչությունում հույս ունեն, որ կորոնավիրուսով վարակվածների թիվը մինչև սեպտեմբեր կնվազի այնքան, որ որոշ պահանջներ հնարավոր կլինի մեղմացնել։ Սակայն չեն բացառում նաև հակառակ սցենարը, վարակակիրների թվի աճով պայմանավորված հնարավոր է ինչ-որ պահի կրկին անցում կատարվի հեռավար ուսուցմանը։